Այսօր եւս այսպես մի հատ մեծ բասիլիկա է եկել, որի մեջ որ ամանորյա դեկորացիա է, ավելի զմեր պապիի պարագաներն են զուգարանի համար, որքան որ տարօրինակ է։ Ուրեմն ես նրան շատ եմ սպասել։ Ես սա պատվել էի նոյեմբերի 12-ին եւ այսօր դեկտեմբերի 27-ն նոր է եկել, դե պարզ է մի ամսից ուշ է եկել, բայց կարևորը որ եկել է, ուրեմն հիմա կբացենք։ Այ ավելի լավ կլինի ես ձեռքերով բացեմ։ Սամ ես շատ շատ եմ սպասել, շատ գեղեցիկ, սիրուն։ Հենց ինքը մեր ձմեր պապիի դեմքը, անընդհատ զանգում են ինձ, կանջատեմ, որ մեզ չխանգարի, ուրեմն այսպես ապրանքի լինկը անպայման կլինի վիդեոյի ներքևում, ավելի մանրամասն կարող եք ծանոթանալ, ու այ էս այսինց մեծ անգամ ես չեմ կարողանում այնպես նկարել, որ ամբողջ ներևա, այս էլ երևի ավելի ճիշտ ոչ թե երևի, այլ զուգարանի ներքևի մասն է դրվում։ Մի խոսքով ապրանքի լինկը անպայման կլինի վիդեոյի ներքևում, ուրեմն լայքերը չենք մոռանում, պատվիսացենք լինում, կարող նաև գնումներ կատարել իմ միջոցով eBay-ից եւ AliExpress-ից, այս AliExpress-ից էի պատվիրել, միացեք մեզ Adnoclastic-ում, Facebook-ում եւ Contact-ում, այսօրվա վիդեոն, միշտ հանդիպումներ։